Bețec? Sai lim dumne. Kvarches dasavurve. Ches moratsa, che phogos kzbits. Ankenerek inch kaner? 50. $50. Որտեղ է մեր սուրվա կրվի դաշտը? Ճանապարհով ուղիղ հետո աչ. Դե արի, արի. Ես մեր կրվի դաշտը, դու կլինես Վարդան Մամիկոնյանը, ես կլինեմ Պարսիկները, ու գիտես ես պատերազմը ոնց ա վերջանում? Ոնց? Դու իմ նկատմամբ տանում ես անբարեական հաղթանակ. Մոտը շինանյութ կա? Հա, բա ոնց? Դե սկսեցինք շինարարությունը. Sleepless alert tonight. If it's wrong to love you, then my heart just won't let me be right. 'Cause I'm drowning. Լսի, կարո՞ղ դու բժիշկ ես. Հա. Ու երևի հաստատ նարկոզի բժիշկ ես. Հա, ի՞նչ իմացար. Որովհետև բան չզգացի.